Պետք է ցանկ օգնի ձեզ ուժով ճանաչվում, բայց կոնկրետ ես ինքս ինձ ուժով չեմ համարում։ Լավ է խանում, որ ձեզ ուժով չեք համարում, դա ձեր իրավունքն է, ձեր կարծիքն է, բայց ձեզ ինչ վնասեց, այս գործի հետ կապված ընդհանրապես ինչ առնչություն ունեք։ Ուղղակի մեքենան մնացել է ՊՊՑ գնդի մեքենա որ ամսին, որ օրը, ինչ հանգամանքներում։ Ամիսը օրը չեմ հիշում, բայց հենց այդ գիշերը ես մեքենաս մնացել էր այդ տարածքում, ընկերս հենց ՊՊՑ գնդի դիմաստը մնում։ Ես գնացել էի իրացնություն, խմել էինք, դեր մեքենան չքշեցի, մնաց այդտեղ։ Նա գիշերը քտերում մնացա, մնաց այդտեղ ու ասենք այդ ամբողջ 15 օրվա ընթացքում ընդամենը մի հատ պատրոնի ծակ եղել, հետևից պլազմա ծակվել, որ ես նրա համար ինձ ուժով չեմ համարում, նաև ոչ մի վնաս չի եղել, միակ պլազմա ծակվել։ Այսինքն ձեր մեքենային հրազանային վնասվածք է հասցվել։ Ընդամենը հետևից ստոպել։ Ստոպերի փորը, հետևից ստոպերից մի հատ ծակ եղել, ոչ։ Բարի։ Ուրիշ որևէ բան գործի հանգամանքների շուրջ տեղը հարցեր կան ուժով։ Մի քանի հարց։ Ձեր օրը կարող եք մտաբերել, երբ եք ապրում մեքենան թողել նշված վայրում։ Այդ առաջի օրը դրա։ Բարձր։ Դրա հենց ես համտակվում է չեմ հիշում, բայց այդ օրը մեքենան մնաց այդտեղ այդ տարածքում։ Առավոտի մոտակ տրանսպորտն է եղել։ Կնշեք ձեր մեքենայի մոդելը, պետ համարանիշը։ 124 մոդելի Mercedes 77 SS 997։ 997։ Ինչ հանգամանքներում դուք մեքենան հետ վերացրեցիք այնտեղից։ Հաճույքն ամեն ինչը որ վերջացավ, այդ ժամանակ գնացի վերջացրեցի։ Ինչը վերջացավ։ Այս ամբողջ պատմությունն էլ է 15 օր տևած պատմությունը որ վերջացավ։ Պատմություն ասելու ինչ ենք արդի ունենք, ՊՊՑ գնդի։ Գրավում լոր չունեմ։ Այլ հարցեր չունեմ արդյունք։ Ուժողների իրավաճակ, պաշտպանության կողմը հարցեր ունի՞ ուժողին։ Չունեք։ Դուք տեղյակ եք ի վերջո ձեր այդ մեքենայի վնասվածքը ում կողմից է հասցվել, ում կողմից արձակված կրակոցից։ Չունեք որևէ հետևություն։ Ըստ էության ձեզ որոշակի գույքային վնաս է պատճառվել ձեր պատմելով։ Դա շատ մաներ, ես դրա համար չեմ անլուրջ կլինեմ իմ կողմից այսինքն։ Ձեր իրավունքները ես պարտավոր եմ ուղղակի ձեր դիրքորոշումը ճշտել, նշված գույքային վնասի հետ կապված որևէ մեկը։ Չէ, ոչ մի պահանջություն եմ չունեմ։ Ոչ դրա պատճառը ոչ բան չի փոխվել, բան չի արվել։ Ցանկություն ունեք հետագա դատական նիստերին մասնակցել։ Ոչ։ Եվ շնորհակալություն, ազատ եք ձեր անձնագիրը վերցրեք։